Բարև ձեզ, հարգելի ոստիկաններ, դուք ծառայության մեջ եք։ Ես կխնդրեմ, որպեսզի գաք ստեղ ինչ-որ ագրեսիվ, մի վազեք, ես որպես քաղաքացի դիմում եմ ոստիկանությանը, ժողովուրդ։ Ես խնդրում եմ ձեզ, ստեղ ինչ-որ ագրեսիվ վարքի դրսևորման գլխակներով մարդիկ կան, իրանց ոչ adekvat դրսևորում են, հասարակական կարգը պաշտպանեք։ Որպես քաղաքի ավականի եմ նաև խնդրում ձեզ։ Եկել են ինչ-որ ագրեսիվ գոռում էին, sense քաշքշում էին իրանք իրար, այդ հարցը ո՞նց է լինում։ Ոնց ոստիկանություն եք, ես մոտիկացել եմ ձեզ, խնդրում հասարակական կարգը պաշտպանեք, ժողովուրդ։ Դուք պարտավոր եք ծառայեք ժողովրդին։ Ես այդ ժողովրդի մի մասն եմ, մի եկել եմ որպես հանցագործության մասին հաղորդում ընդունեք, ինչ եք ուզում ընդունեք, դիմում եմ ձեզ ժողովուրդ, եկեք մի գնացեք։ Խիչ եք գալիս։ Ժողովուրդ, նկատում եք ոստիկանությանը դիմում ես, որ արի հասարակական կարգ պաշտպանի, թողնում գնում են։ Ոստիկանությունն ումա ծառայում։ Բարև ձեզ։ Ինչ որ անհասկանալի գլխակով կերպարներ կային ժողովուրդ։ Այդ անհասկանալով գլխակերպ այդ ասում եմ արեք դրանց տիրություն, արեք ոստիկանությունը փոխանակ գա թռավ ժողովուրդ։ Ոստիկանություն դու ում ես ծառայում։ Շատ ուղիղ հարց եմ տալիս։ Փաստա, չէ։ Ժողովուրդ արձանագրեցիք ոնց ոստիկանությունը թռավ։ Բարիս ուղիղ իմաստով։ Սամվել, տեսան ինչ եղավ։ Ոստիկանությանը բռնել եմ, ասում եկեք հասարակական կարգ պաշտպանեք, որպես քաղաքացի եմ դիմում ձեզ։ Եկեք այդ կարգը պաշտպանեք։ Տենակ ոնց փախարն են ոստիկանները։ Դա նորություն չի, որ մեր երկրում ընդհանրապես ամբողջ իրավական համակարգը դարձել է անձնական օգտագործման Այո, այո, չմիանշանակ։ Ասում է պատերազմի եռագլուխ։ Իսկապես էս 8 տարվա մեջ քանի պատերազմ ա բերել։ Հիմա ասում է պատերազմ մեզ այն դեպքում, որ հորս կառավարման 10 տարիներին ոչ մի պատերազմ չի եղել։ Ամենակիչ զոհերն են եղել ու մարդ, ով բերել է գրեթե 5000 զոհ, տարածքների կորուստներ, մեղադրում է ուրիշներին պատերազմի մեջ։ Հասկանում եք, ես չգիտեմ 5000 թիվը որտեղից, ինչ եք զուգչից։ Դու ճիշտ իրանք հրապարակեն, եթե սխալ են ասում։ Տեսեք, իրենց ասած, չէ, ես բայց դա էլ ասում, էլի, իրենց ասած թվով 44-օրյան գրեթե 4000 զոհ է եղել։ Ջերմուկի դեպքերով 200-ից ավելի զոհ են ունեցել։ Արցախի վերջին 23 թվականին ունեցել ենք էլի 200-ից ավել զոհ։ Պայթյունից մահացածները 200-ից ավել էլի զոհ։ Իսկ ինչքան է լինում։ Այսինքն մենք նաև ինչ ենք ասում, այսքան տարիների ընթացքում, ասում ենք անցել է արդեն 6 տարի անցել, մի հատ նորմալ չունեն անունները հրապարակված, ամեն մեկի գոնե մի քանի բառով այդ մարդկանց կենսագրությունը, այն ինչ արվել է 90-ականների մեր զոհերի հետ կապված, ինչ սա չի արվել։ Այսինքն դուք գումարում եք 44-օրյա պատերազմի։ Նաև իհարկե, այս պահին իհարկե, նաև ես խոսում եմ 8 տարիներին, չէ, նշում եմ 8 տարվա մեջ քանի պատերազմ ա բերել, քանի զոհ ա տվել, քանի վիրավոր կան, քանի հաշմանդամ կան։ Եվ կապված լրտեսական ցանցի հետ խորհուրդ կտամ սկսի Արարատ Միրզոյանից, Ռուբեն Ռուբինյանով ու մնացածով։ Մի հատ բացահայտ իրանք ինչ կարգավիճակ են երբևիցե ունեցել, ու մի հատ փորձենք հասկանալ լրտեսական ցանցը։ Լրտեսականի մասը։ Այս մարդիկ շատ ուղիղ առաջին հերթին Ադրբեջանի, երկրորդ հերթին Թուրքիայի լրտեսներն են, առնվազն իրենց գործողությունները տեղա տալիս հենց ոչ միայն լրտեսներ, իրենց ներկայացուցիչն են այստեղ։ Որովհետև այն քայլերը, որ իրենք անում են, ուրիշ տրամաբանության մեջ նայել, քան Թուրքիայի ու Ադրբեջանի շահերը սպասարկել, ուղղակի հնարավոր չի դրան ու այլ կերպ նայել։ Իսկն էության մեջ այդպես է ստացվում։ Հենց այդպես։ Հիմա այստեղ հարցի մյուս կողմն է, ինքը դրա համար գումար ա վերցրել, ինքը դա անում է որպես դավաճանություն, չգիտեմ, նրանց շահերը սպասարկելու համար, թե ինքը այսպես շատ միամիտ ու հարիֆի մեկն է, բայց հենց էությունը չի փոխվում։ Իր քայլերը ուղղված են Ադրբեջանի շահերը սպասարկելուն։